Crystal Line, Hum of Jur, Padma Kanah Pyurits. Դուք ես ճապատում տեսնում եք, որ իրազեկված իրազեկված են, բայց միանալ պայքարի դա է հարցը։ Հիմա ցանկացածի են որ մոտենանք, իրեն գիտեն, որ հայոց պատմության դասագրքի դեմ բողոքի ակցիա է գնում, իրենք էլ են դեմ, բայց ինչ են միանում։ Տեսեք, ամեն դեպքում նախ շնորհակալություն բոլորի դեմ, լուսաբանում եք, ամեն դեպքում հենց այսօր թեկուզ քիչ թվով, բայց նոր դեմքեր կան, ովքեր մասնակցում են ակցիային եւ մենք ի սկզբանե հայտարարել ենք, որ պատրաստ ենք երկարաշուշ պայքարի, հասկանում ենք, որ հեշտ չի լինելու, երբ որ այսպես բռնապետական ռեժիմ է, բռնապետական ռեժիմով իշխանել ենք ժողովրդավարությունից խոսեն, հա, բռնապետական ռեժիմով, ասենք ռեժիմի մեջ մի երկու ակցիայով իրանք թողնեն գնան, այդպես չի լինելու, սին հույսեր չենք պայքարում, հասկանում ենք, որ դժվար է լինելու, մենք պատրաստ ենք այդ դժվարությանը, ինչպես մեր գործընկերները նշեցին, օրինակ քայլերից էի խոսում հաջորդ ակցիայի մասին, ուրեմն փետրվարի 28-ին ժամը 15:00-ին էստեղ ենք հավաքվելու, բայց ուզում եմ նշեմ, որ քանի որ մենք մեր պայքարը բազմաճակատև եւ մենք միայն կերթության ոլորտի հետ կապված խնդիրներով չենք պայքարում, նույն ձեւի օրինակ ուզում եմ նշեմ, որ փետրվարի 20-ին ժամը 16:30-ին ազատության հրապարակում լինելու է հանրահավաք Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով, բոլոր այն քաղաքացիները, ովքեր որ հիմա ասում են, որ ինչ ժաննայի ժամանակ է, կարող են այգալ ազատության հրապարակ, ուզում եմ նաև հիշեցնեմ, որ փետրվարի 24-ին ժամը 13:00-ից մենք հավաքվելու ենք Սուրբ Էջմի ազգում, գիտենք, որ այնտեղ ոմն Անդրանիկ Դովլաթյան վարդանանք շարժում, այսպես ասած, հա, հագայեգեգեցական ակցիաներ են սկսելու անժամկետ, ըստ օթիս կախված նուրերի մի քանի միլիոն դոլարով ֆինանսավորում են, ես այստեղ մի կարևոր հանգամանքի մասին եմ ուզում խոսեմ, ուրեմն տեսեք, իրենք կարմիր գծով շեշտում են, իրենց քարոզի հիմնական բաղադրիչը ինչ է, որ իբր թե վեապար հայրապետը եւ Սուրբ Էջմիածինը դբրոցներում այլասերվալություն է քարոզում։ Եվ այսինքն տեսեք, մի հա, իրենք հիմնական քարոզը, եթե նայում եք, իրենք դա են անում, ուրեմն տեսեք, այսպես մի կողմից Ժաննա Անդրասյանը եւ իր Թայֆան, հա, իր Թայֆան դպրոցներում ներ է մուծել այդ այլասերվալությունը, այլասերվալության քարոզը, նույն միասերականության քարոզը, մյուս կողմից իրենց վարսկանների միջոցով, փորձում են, այսպես ասած, երկու նապաստակ են սպանում, մի կողմից Ժաննա Անդրասյանի վրա էս հանում են այդ հարվածը, մյուս կողմից այդ հարվածը այլասերվալության հետ կապված հարվածը ուղղում են դեպի մեր հայ առաքելական եկեղեցին, եւ ուզում եմ դիմեմ մեր քաղաքացիներին, որպեսզի իրենք գիտակցեն, որ նման բան չկա, բացարձակապես մեր եկեղեցուն այսօր ձայն չի թողած կայթական համակարգում, անգամ հայ եկեղեցու պատմությունը, հա, հայոց եկեղեցու պատմություն առարգան եւ որ անեցին, մեր եկեղեցու կարծիքը չլսեցին, եւ ոչ մի կարծիք նույն 7-րդ դասարանի պատմության դասագրքի հետ կապված եկեղեցին իր դիրքորոշումը հստակ հայտնել է, բայց դա էլ անտեսեցին, այսինքն չի կարող նման բան լինել, մեր եկեղեցին եկեղեցու մոտ չեն թողնում կրթության ոլորտին, բացարձակապես ոչ եկեղեցուն են թողնում, ոչ գիտնականներին են թողնում, ոչ ակադեմիային են թողնում, բացարձակապես իրենք իրենցով էս Թայֆան է, Սորոսական են ասում, թե այլասերված են ասում, թե չգիտեմ էլ ինչ անուն տամ, էս Թայֆան իրենք զավտել են, իրենք իրենց ուզածով, իրենք իրենց ճաշակով էս ամեն ինչ անում են։ Պարոն Չախալյան, վերջնաժամկետներ ունեք դուք, թե երբ եք պատրաստվում վերջնաժամկետով հեռացնել կրթության նախարարին։ Տեսեք, վերջնաժամկետի մասին խոսելը լուրջ չի լինի, առավել եւս որ էս վիճակում հասկանում եք, տեսեք ինչ է տեղ ունենում, անգամ ես որ այստեղ կանգնածեմ, ոչ որ հիմա մեղավոր լինեմ, որ էս մնացած խնդիրները փոխած եկել այստեղ կանգնել եմ, բայց մյուս կողմից էլ չես կարող այստեղ չկանգնել, որովհետեւ այստեղ էլ խնդիր կա, սա ինչ եմ ասում, քաղաքացիների բացարձակ մեծամասնությունը, երբ որ սահմանի սպանություններ են, զոհեր են, երբ որ հայրենիքի հազվում, մարդիկ անտարբերության մեջ են, մարդիկ հուսահատության մեջ են, հուսալքվածության մեջ են, մենք պետքա մեր գործը շատ դժվար է ժողովուրդ, հավատացեք, մեր գործը ոչ միայն այս պատանքների դեմ պետք է պայքարենք, մենք պետք է միադել մեր ժողովրդին փոքր հույսի նշուր ներշնչենք, փոքր հավատի նշուր ներշնչենք, որ ամեն ինչ կորած չէ, եկեք պայքարենք, որ ամեն ինչ իրանց ուզածով չէ, հասկանում եք, դրա համար մեր գործը դժվար է,
Բայց մի բան ասեմ ձեզ, այստեղ ամենաեական որն է, ամենաեական որն է, տեսեք մենք չենք նայ ռեսուրս ունենք, չունենք, ցուրտ է, ցուրտ չէ, շոգ է, շոգ չէ, մարդ կգա, մարդ չի գա, մենք որոշել ենք մի քանի ընկերներով ելել ենք պայքարի, եւ մենք այսպես ասած մենք վստահ ենք որ այս դասագիրքը չեղարկվելու է, ու ժաննանել ոչ միայն Հայաստան նախարարությունից է դուրս գալու, այս իշխանապահությունից հետո իրանք Երևանի փողոցով չեն կարողանալ քայլել. Ժողովուրդ ջան, այս իրենց արածը ոչ մեկ չի մոռանալու, այնպես չի, որ հիմա եթե տեսեք քանի կարմիր բերետավոր են եկել այստեղ, այնպես չի, որ այս ոստիկաններով, ոստիկանության շրջապատված այսպես թիկնաբաներով, այսպես իրենք քայլում են, վաղը կարողանալու են դա անել, վաղը չեն կարողանալու դա անել, չեն կարող